Երկրորդ բանակային զորամիավորման տաճարի մարտիկներին իմ շնորհակալությունն եմ հայտնում ձեզ վստահված առաջնագիծը Քաջարի եւ անսասան պահելու համար։ Ռազմաճակատից վերադարձած տղաներն են ամեն մեկն իր հերոսական սխրանքով եղել են պատերազմի ամենաթեժ կետերում, պատվով կատարել իրենց առջև դրված մարտական խնդիրները։ Մարտական հերթապահությունից վերադարձած տղաները վստահեցնում են, ամեն վարկյան պատրաստ են ստանձնել հայրենիքի պաշտպանության գործը։ Նրանց հերոսական դրվագների մասին բարձրաստիճան հրամանատարական կազմն է պատմում։ Ասեմ մի դրվագ, որ պատկերած լրիվ բնորոշում անձնակազմի նվիրվածությունը մի տեղ մի դիրքում հակադիվերսիոն խնդիրներ կատարելիս մի ջոկ միջե վերջի փուշտը կրակել են, չեն ընկերկել, հետ չեն նահանջել, միջե վերջ զենքը ձեռքներին կռվել են։ Հերոս տղաների կողքին շարքերում են նաև ռազմաճակատից վերադարձած գեղեցիկ սեռի ներկայացուցիչ հրամանատարները։ Մասնակցել ես մարտական գործողությանը։ Շնորհակալ եմ ծառայության համար։ Դավիթ Տոնոյանը հանդիպում է զորամասի մոտ իրենց տղաներին սպասող ծնողների ու հարազատների հետ, շնորհակալություն հայտնում հայրենիքին նվիրյալ զավակներ դասյարակելու համար։ Հարգելի ծնողներ, նախ շնորհակալ եմ ձեզ, նախ շնորհակալ եմ որպես մարդ, որպես նախարար, այս երեխիքը հերոս երեխիք է, այս երեխիքը պետք է երեխի ունենան։ Մենք որ այդ գենը կորցնեինք, չէր լինի, իրանք պետք երեխեք ունենան իրանց նման։ Նախարարն անդրադառնում է նաև մարտական հերթափոխից վերադարձած ժամկետային զինծառայողների արձակուրդի հարցին։ Ժամկետային պարտադիր ծառայողների հետ կապված արձակուրդները եւ ազատ արձակումները կիրականացվեն հրամանատարի որոշմամբ շատ կարճ ժամանակ հետո, երբ որ դեկտեմբերի 1-ին մենք ունենանք արդեն որոշակիություն մեր տեղաբաշխումների հետ կապված։ Զորամիավորման հրամանատարը նախարարին ներկայացնում է այն փոփոխությունները, որոնք փուլային տարբերակով տեղի են ունենալու մինչև պատերազմը զբաղեցրած բնագծերում եւ այն միջոցառումները, որոնք ապահովելու են սահմանի անվտանգությունը։ Որևէ մի խնդիր չկա։ Շարունակում ենք մեր առօրյա խնդիրների իրականացումը։ Դավիթ Տոնոյանն այցելում է նաև այս պատերազմի ժամանակ մեծ դերակատարում ունեցած հակաօթային պաշտպանության զորամասերից մեկը։ Մեր երկրի օթային դարպասները պաշտպանած անձնակազմի գործողությունների ամփոփ գնահատականը զորամասի հրամանատարն է ներկայացնում։ Միջև այս պահը իմ հաշվարկները իրականացնում են հերթապահություն Արցախի Հանրապետությունը։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։